ես էլ հետ էի միջայլոց։ Ինչ ջենտլմեն փեսա ունեմ են։ Բայց զգացիք, խնամիսը ոնց վազևան թռավ նստեց Անոյենց ավտոն։ Մամ, Ինչ։ Անենց ես ասում, ոնց որ Ժորիկս չի զգացել, որ իր պապան մորքուրի վրա աչք ունի։ Մորքուր։ Այ Անո, հենց գալիս եմ օդանավակայան, անենց եմ հուզվում, սիրտս կանգնում ա, չես պատկերացնի։ Այ դրա համար։ Վայ, հետաքրքիր կնիկ ես, ու ձեզ չճանապարհեի, հա։ Վայ խնամի ջան, Նինային օդանավ բարձրանալ չի կարելի։ Հենց Նինան օդանավ նստեց ու օդանավը բարձրացավ վերև, տուջը Նինայի սիրտը կկանգնի։ Ոչ։ Այ մարդ սենց էլ բան կլինի, էս աղջիկը ուր գնում ա, մնում ա։ Այ քեզ բան, հիմա ում հերթն ա։ Դոր ջան։ Բարև ձեզ։ Անո լավ էլի, հələ սպասի, կարող է պատահի մեզ հետևում են։ Անո ջան, լավ չես, ինչ կատարվեց Աստծո սիրուն։ Աստված, Տեր Աստված իմ, ինչ հաստեղ կատարվում, Լիլիա, մի հատ ինձ կբացատրես, ոնց որ ուժս երազի մեջ լինեմ։ Էլեն, Էլեն ջան, խնդրում եմ, էլի ինչ կլինի, արի գնանք, էլի ինչ կլինի։ Այ մարդ, հիմա ես չգիտեմ ինչ անեմ, մնացել եմ իսկականից երկու քարի արանքը։